Est-ce que Solène me demande un lien carton? Bonjour. Ah, il m'a là. Մնև լրագրողներին տանել այն հատվածում են այստեղ քաշքշում են մարդկանց, նաև կանանց ու աղջիկներին են տանում։ Հրահանում են նաև պատգամավորներին են բերման ենթարկում, ինչպես տեսնում եք, արմիր բերետավորներն են հանում գործինցը։ Արմիկ Դանելյանը հայտարարում է, որ այս ամեն ինչը ապօրինություն է։ Աֆրիկանները փակել են Կինաստանող ճանապարհը, բնակչությունը հավաքվել է պատի այս կողմում։ Աֆրիկանները իրենց ճանապարհը փակել են, իրենց ծադրել են, հագիշնա։ Ամոթ լիցես! Համի արեք, էլ դղեք։ Ես չէ կարով! Ամոթ եք լիցես! Ամոթ եք լիցես! Ես